Մի քանի վրձնահարված եւ ամենատարբեր իրերը վերածվում են արվեստի գործի, ստանում նոր շունչ, գույն եւ պատմություն։ Հագուստը, պայուսակը, բաժակն ու այլ իրեր բացառիկություն են ստանում Plexi Art-ի արվեստոտ դռներից ներս, որտեղ գունավոր պատկերներն ապրում են ամեն անկյունում։ Plexi Art-ը 5 տարի է, ինչ գործում է, ամենասկզբից էլ հենց հակված ենք եղել ձեռագործ աշխատանքներ ներկայացնելու։ Առաջին քայլերը եղել են բրոշները, փայտե բրոշներ, գունազարդված, այդ կարելի ասել տենց շատ հետաքրքիր նորություններ։ Հետաքրքիր նորություններն այսօր բազմաթիվ են։ Plexi Art-ի աշխատակիցները գունազարդում ու պատկերազարդում են հնարավոր ամեն ինչի վրա։ Մեծացնել, բրոշներից անցում կատարեցինք արդեն աքսեսուարներին ընդհանուր, պայուսակներին ու էլի անցում կատարեցինք, ավելի ընդլայնեցինք, սկսեցինք արդեն տեքստիլի հետ աշխատել։ Սկզբում լանան գնում են շապիկները, հիմա արդեն յուրօրինակ հագուստ ստանալը սկսում է հենց կարելու ընթացքից, հիացնելով նաև այցելուներին։ Առհասարակ շատ հետաքրքիր է սպառողին, երբ իրանք մտնում են խանութ վրա, տեսնում են, որ այս շապիկը, ու մենք ներկայացնում ենք, որ դա հենց մենք կարել ենք, մենք նկարել ենք, իրանց դեմքից արդեն ուրիշ էմոցիաներ է ստուգում։ Էմոցիաներն ու էներգիան այստեղ փոխանցվում են ամեն անկյունից, երբ պարզապես կարդում ենք գրված մեսիջները։ Մարդը, ով կմտնի մեզ մոտ, հենց ժպտա, թեկուզ ինչ-որ մի բան կարթա, որ տեսնի, որ ինքը կարա շողա, տեսնի, որ իրա մեջ ինչ-որ տիեզերք կա։ Մենք փորձում ենք այն, ինչին մենք հանգել ենք, իրան նույնպես, իրա հետ իսկ ենք այդ ամեն ինչով։ Իսկ Plexi Art-ի հետաքրքիր տողերը հաստատ ոգեշնչող են, իդեպ աշխատակիցների ընտրության հարցում ևս լանան իր մոտեցումն ունի։ Plexi Art-ում աշխատակիցները կամ ուսանողներ են, կամ տնայնագործ մամաներ են, ըստ իսկ իրենք երկու է սեգմենտներն են, որոնք խոցելի են։ Մենք փորձում ենք խթանենք այն, որ իրանք աշխատեն, այսինքն ուսանողը ներգրավի աշխատանքի մեջ, որը շատ կարևոր է, այսինքն ինքը պետք է հասկանա, թե ինչ համար սովորում մոդելավորողը։ Ինքը վերցնում է կտորները, տանը մոդելավորում անկարում է ու այստեղ են մոտեցնում։ Նույնը նկարիչները։ Ուսանող աշխատակիցներից մեկն էլ Սվետան է, մի քանի ամիս է, ինչ Plexi Art-ում հագուստին գույներ է տալիս ու ստեղծում գեղեցիկ պատկերներ, բայց արդեն հասցրել է շատ բան սովորել։ Շատ-շատ բաներ եմ վերցրել, թե նկարելու հետ կապված, թե չգիտեմ, ամեն ինչ հիմնականում, ինչ կապված է նկարելու հետ։ Հատուկ հենց տեքստիլի հետ կապված ներկեր են, դեկոլայի ներկերն են, որոնք շատ լավն են որակով ու իրանք ժամանակի ընթացքում ոչ խամրում են, ոչ էլ ոնց որ թուլանում է գույնը, լվանալ թույլատրվում է։ Plexi Art-ի մշակութային անկյունները տարբերվում են նաև իրենց բովանդակությամբ, ընդգծելով ազգայինն ու հայաստանյան բնաշխարը։ Հայկական թեման բավականին տարածված է ու կարելի ասել, որ առհասարակ գնորդները ոչ թե մեն դուրս ուղարկելու համար են գնում, լինում է, որ շատ դեպքերում հենց իրենք իրենց համար են օրինակ գնում, չգիտեմ, կարպետա նախշով դրամապանակ, պայուսակ, շոփեր, օրինակ ապսեներ, վիշապագորգի նախշի, այտես կարպետն է ընդհանուր, բայց կարպետից մի հատված է վերցրած ու ոնց որ ապսեն հենց որոշենք, որ ինքը պետք է ասիմետրիկ ապսե լինի։ Այսպես Հանրապետության 67 հասցեում ձեզ սպասում են հետաքրքիր պատկերներն ու վառ գույները, որպեսի գրեք հայկական էսքիզներով ձեռագործ աշխատանքներ, հիշելով, որ արվեստը միշտ նորաձև է և իհարկե քո մեջ լույս կա։ Աննա Գարեգինյան, Սնեժանա Չալյան, Առավոտը շանթում։